Ձեր թոշակը արդյոք բավարարելու է նոր տարվա առևտուրը անելու համար։ Բնականաբար ոչ։ Թոշակը ամսի սկզբին ենք ստացել, անգամ կոպեկներ չի մնացել նոր տարվա համար։ Իսկ այդպես հարազատների միջոցով մի քիչ ծայրը ծայրին հասցնելով պարտադրված անում են։ Բավարարում, բայց քանի որ մենք ընտանիքի տեր ենք, թոռների տեր ենք, պետք է ստիպված մի տեղից հայթայթենք, որ կարողանանք զարդարել այդ սեղանը։ Իհարկե ոչ։ Թոշակը տրանսպորտի փող է։ Ես մի քանի տեսակ է, այսինքն հիվանդություն չկար վրես չեղնի, ինսուլտ տարել եմ, դիաբետ հիվանդ եմ, սիրտանոթային անբավարարություն ու առիթմիա է եւ այլն, անոթային պրոբլեմ ու այդքան բանի հետ իմ թոշակը 42 հազար է, ինչ է կարելի է դասավորել։ Չէ, իրանց համար կրնա հերիք է, մեզ համար հերիք չեն է։ Մենք շատ կառնենք։ Իրանք մեղք են։ Թող թոշակը քաշեն, էստան բազար մարդու կնիկ իրար թեև ընկնին, էստան բազար առևտուր անեն։ Ոչ, ազիջան։ Ցամաք հատի ջերմուկ, մածուն, ես այնպես բաներ, լիմոն կառնիմ, դեղորակներ ես կառնիմ, բժշկողության տակ եմ, ճիշտ է, դեղեր ինձ կտան իրանց միջից, այդպես նա, ներվոզով հիվանդ, չի բավարարի։ Եղավ, վառելափայտ չունիմ, վառելափայտ կառնիմ, ես կավոց-կավոցով, այդպես որ վառեմ։ Իմս 36 հազար նախ թոշակ չէ, ծերության նպաստ է։ Դե իհարկե ոչ, ոնց կարող է մեր Հայաստանի Հանրապետությունում թոշակը բավարարի։ Հազիվ դեղերին թոշակառուները մեկ է կոմունալ ծախսերը, ուրիշ ոչ մի բան էլ չի կարող անել թոշակառուն։ Հայաստանի պայմաններում ամենակիչը 36 հազար դրամ է, եթե բաժանես սդիկ ամսական 30 օրվա, 2000 դրամ է չի գա։ Ես էլ թոշակով ի վիճակի չեմ այդքան բան առնելու, լույսի, գազի վարձը մուծեմ, թե նոր տարի, ընդամենը 36 հազար դրամ թոշակ եմ ստանում, որից հարկադիր ունեմ, պահում ա հարկադիրը, մնացածն էլ ի վիճակի չեմ, գոնե հասցնում եմ գազ, լույս։ Իհարկե ոչ, չի բավականացնում, որովհետև հիմա ամեն ինչը թանկ է, ամեն ինչը։ Ոչ։ Թոշակ 30-40 հազարով ինչ ամանոր պիտի տոնես, ամանորին շատ փող է պետք։